2004 թվականի դեկտեմբերի 26-ին Հնդկական օվկիանոսում գրանցված 9 բալանոց երկրաշարժը հանգեցրեց ուժգին ծովամրրիկի, որից տուժեցին 13 երկրներ, սակայն ամենաուժգին հարվածը հասցվեց Ինդոնեզիային։ Աղետի զոհ դարձավ շուրջ 250 000 մարդ, անօթևան մնաց շուրջ 5 միլիոն մարդ։ Մեծաթիվ զոհերի դիերը էլ չհաջողվեց հայտնաբերել։ Սամասու բարիի կինը աղետի առաջին զոհերից էր, նրանց տունը գտնվում էր ծովից 20 մետր հեռու։ Նա սակայն ստիպված էր վերակառուցել իր տունը նույն վայրում, քանզի չունի միջոցներ մեկ այլ վայրում տուն ձեռք բերելու համար։ Այս հուշարձանը ցույց է տալիս ծովամրրիկի ուժգնությունը։ Այս 2700 տոննա կշռող նավը ծովամրրիկը նետել էր շուրջ 5 կիլոմետր հեռու։ Այս ավակ դպրոցի 400 աշակերտներից միայն 60-ն են ողջ մնացել։ Սուրյան աղետի ժամանակ ընդամենը 7 տարեկան էր։ Տղային գտել էին ծանր կոտրվածքներով միջազգային օգնության աշխատակիցները։ Միջազգային օգնության կազմակերպությունները աղետից ամենածանր տուժած Աչե քաղաքին տրամադրել են միլիարդավոր դոլարների օգնություն։ Plan International կազմակերպության աշխատակիցը նշում է, որ այստեղ նորակառույց տների թիվը գերազանցում էր բնակիչների թվին։ Մինչդեռ այստեղ անհրաժեշտ է կառուցել ուժգին պաշտպանական համակարգ, սարսափելի այս աղետի կրկնությունից խուսափելու համար։ Սումատրայի պատմության ընթացքում այն բազմից է ենթարկվել ուժգին ծովամրրիկների հարվածների։ Աղետների հավանականությունը այստեղ մնում է բարձր, իսկ տեղի բնակչությունը պետք է պատրաստ լինի դրանց դիմակայելու։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։